Գլոբալ հիմնախնդիրների շարքում այսօր գերակադիրք է գրավում շրջակա միջավայրի աղտոտվածությունը։ Մարդածին գործոնների ազդեցությամբ աղտոտվում են օդը, ջուրը, հողը, բնակավայրերը։ Միջավայրի աղտոտվածության համար մեղադրել տվյալ տարածքի ղեկավարներին հոգացության պակասի մեջ բավական չէ։ Պակաս դեր չի խաղում աղտոտվածության համար բնակչության կուլտուրայի պակասը եւ հանդուրժողականությունը։ Հայաստանում զբոսաշրջությունը համարվում է տնտեսական զարգացման գերակա ուղղություններից մեկը։ Կարելի է ենթադրել, որ Հայաստանը զբոսաշրջիկներին զարմացնելով իր բնության գեղեցկությամբ զերծ կմնա զարմացնել շրջակա միջավայրի մաքրությամբ։ Այսօր Հայաստանի յուրաքանչյուր պատմամշակութային համալիրի հարևանությամբ կարող ենք հանդիպել աղբակույտերի, որի գոյացմանը օժանդակել ենք յուրաքանչյուրս։ Տնտեսական ճգնաժամի հետևանքները հաղթահարելու նպատակով Ալավերդու քաղաքապետարանը արդյունաբերական քաղաքի հետագա զարգացումը կապում է զբոսաշրջության զարգացման հետ։ Դրա համար տարածաշրջանը նախադրյալներ ունի։ Զբոսաշրջիկներին այստեղ հետաքրքրում են պատմամշակութային հուշարձանները, լորվա բնությունը։ Բայց շատ հաճախ վատ ճանապարհների, հյուրանոցների, ենթակառուցվածքների բացակայության պատճառով զբոսաշրջիկներն այս երթուղին չեն ընտրում։ Այս բոլոր հեռանկարներն անհրապույր են դառնում նաև մեկ այլ պատճառով։ Պատմամշակութային հուշարձանների տարածքն ու հանգստյան գոտիներն աղտոտված են։ Ահա այսպես են Դսևան կոչվող հանգստի գոտում ամառային հանգիստն անցկացնում Ալավերդու հարևան համայնքների բնակիչները։ Հատկապես շոգ եղանակներին այստեղ ազատեղ գրեթե չի լինում։ Լորվա բնաշխարհի գեղեցկությունը վայելելու են գալիս նաև Հայաստանի տարբեր անկյուններից ու արտասահմանից։ Մոտ ապրողներն այստեղ են կազմակերպում իրենց ընտանեկան միջոցառումները։ Զորակոչիկներին այստեղից են բարի ճանապարհասում մատաղի ու անգամ նշանդրեքի արարողություն անում։ Հանգստանալու ու ժամանցը կազմակերպելու համար չեն վճարում։ Դսևանքում զբոսաշրջության սեզոնն արդեն սկսվել է։ Ձմռանը պահակները ծանծրացել են, բայց գոնե այդ ընթացքում հանգստյան գոտին մաքուր է մնացել։ Աղբի մի մաս աշխատողներն են հավաքել, մի մասն էլ գետն է քշել տարել, բայց անցյալ տարվա հետքերը դեռ մնացել են, հատկապես այն տարածքում, որը պահակների հսկողությունից դուրս է։ Բորիս Պարանյանը 10 տարի այստեղ է աշխատում։ 10 տարի չի հոգնում բոլոր այցելուներին հիշեցնել մաքրություն պահպանելու կանոնները, բայց միևնույն է, շատ հաճախ իր իմացած կանոնները հենց ինքն է կիրառում։ Խմում են, մոռանում են, էլի իրանց պետք չի, էլի։ Իրանց ինչ պետք է են վերցնում ու գնում։ Դրանից հետո ինչ կլինի, չի լինի, էլ արդեն իրանց պետք չի։ Դե ժողովրդին չես կարա սորով զաստավիտով անենք ասել, որի մտքում էլ նա կանում, չես կարա ասես, մեր հայ ժողովրդը մի քիչ վեհանձնություն ունի, մարդկա պատվից վերահամարում մարդկայեցնում։ Նրանք, ովքեր հավաքում են աղբային, թափելու տեղ չեն գտնում։ Դսևանքի տարածքում ոչ մի աղբար կղծ չկա, առավել բարեխիղճներն աղբը տանում են իրենց հետ, իսկ շատերն ուղղակի գետն են լցնում։ Այդպես են վարվում նաև պահակները, կուտակված աղբը հավաքում ու հեռացնում են տարածքից, բայց դրա վերջնակետը նորից գետն է։ Մենք կողքեքը փոսեր կա, լցնում ենք ընդվերում, որ աչքից հեռու լեստերից։ Ձորն եք լցնում, հա, այսինքն։ Այն ճամփուտակին փոսեր կա, լցնում ենք ընդվեր, բան ինչ անենք։ Աղբավայր չի, չէ՞, դա։ Չէ, հապա թողանք ստերելի մարդիկ են գալի, չես կարա զորով, ասես սենց ավա։ Բայց գետի աղբան հետ չի կորչում, ապակյա շշերը շատ հաճախ մարմնական վնասվածքների պատճառ են դառնում։ Ոտնա կտրվել, թևնա կտրվել, եղել ախի չի։ Ասում եմ ձեր արածն էլի, մարդիկ գալիս են նստում իրանց կեղծ թափում են ուտել, դուք եք գալիս են լողանում, ինչ տարբերություն։ Անցյալ տարի Ալավերդի ուսանողները որպես բարի կամքի դրսևորում այստեղ մեծ շաբաթօրյակ կազմակերպեցին։ Տեղանքի աղբը որոշ ժամանակով մաքրվեց, բայց շատ մարդկանց մտածելակերպը մնաց նույնը։ Օրեր անց ուսանողների ակցիայից ոչինչ չմնաց, բացի այս պաստառից։ Մենք հավակնություն չունենք մեր երկիրը դասել մաքրության համբավ վայելող երկրների շարքում, բայց կան սանիտարական տարրական նորմեր, որոնց պահպանումը պարզապես անհրաժեշտություն է։ Մաքուր կենցաղ այն գլխավոր պայմաններից մեկն է, որով պահպանվում է մարդու համար ամենակարևորը՝ առողջությունը։ Կհանդիպենք։